Վրաստանի նախագահ Միխեիլ Ղավելաշվիլին, վարչապետ Իրակլի Կոբախիձեի, խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլիի և Թբիլիսիի քաղաքապետ Կախա Կալաձեի հետ միասին այցելել են վետերանների մշակույթի և հանգստի այգի, որտեղ Երկրորդ համաշխարհային պատերազմի վետերաններին շնորհավորել են ֆաշիզմի նկատմամբ հաղթանակի օրվա կապակցությամբ։ Կառավարության ներկայացուցիչները ծաղիկներ են խոնարհել այգում տեղադրված հուշարձանին և հարգանքի տուրք մատուցել պատերազմի զոհերի հիշատակին։ Մայիսի 9-ն այն օրն է, երբ մարդկությունը ֆաշիզմի նկատմամբ հաղթանակով նոր պատմություն գրեց։ Այդ պատմության կերտման գործում վրացիներն ունեցել են մեծ ներդրում։ Իմ խորին հարգանքն եմ հայտնում մեր հերոս վետերաններին և խոնարհվում եմ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ զոհված մեր հայրենակիցների հիշատակի առաջ, ովքեր չեն խնայել իրենց կյանքը ազատության և խաղաղության համար, հայտարարել է Միխեիլ Ղավելաշվիլին։